Միացյալ Նահանգները եւ Իրանը կրկին փոխադարձ հարվածներ են հասցրել։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության տվյալով թիրախավորվել են Իրանի հոբ համակարգերը, ափամերձ զրադարային կետերը, հրթիռային եւ անօդաչու թռչող սարքերի արձակման կայանքները, ինչպես նաեւ փոքր նավեր։ Հանրապետության տարբեր տարածքներում պայթյուններ են որոտացել, հաղորդվում է զոհերի մասին։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն էլ հայտնել է, որ հարվածել են Իրաքում, Բահրեյնում, Քուվեյթում, Օմանում եւ Հորդանանում ամերիկյան բազաներին։ Թեհրանը նաեւ հայտարարել է Հորմուզի նեղուցի փակման մասին մինչև ռազմական գործողությունների դադարեցումը։ Տեղեկություններ կան, որ նեղուցում ականների պատճառով 2 նավթատար է պայթել, նաև իրանական կողմը խոչընդոտել է 4 նավի անցումը Հորմուզի նեղուցով։ Իրանական կողմը նախազգուշացրել է, եթե Միացյալ Նահանգները առաջիկա օրերին չդադարեցնի հարվածները, Իսլամական Հանրապետության ուժերը կանցնեն հարձակողական գործողությունների։ Վտանգ կա, որ հակամարտության աշխարհագրությունը կարող է ընդլայնվել։ Ռուսաստանի ՊՆ-ն հայտնել է գիշերն ուկրաինական 379 անօդաչու թռչող սարք խոցելու մասին, ըստ գերատեսչության թիրախում են եղել Վորոնեժի, Ռոստովի, Վոլգոգրադի, Լենինգրադի, Վլադիմիրի, Մոսկվայի եւ այլ մարզեր, Կրասնոդարի երկրամասը, Ղրիմը, Ազովի եւ Սևծովերի տարածքները։ Տամբովի մարզի Կոտովսկ քաղաքում զոհվել է 7 մարդ, 2 տասնյակից ավելի քաղաքացի վիրավորվել է։ Մոսկվայի մարզում նավթաբազա է հրդեհվել, մոտակա տարածքներում տարհանում է իրականացվել կանտուժածներ։ Վլադիմիրի մարզում էլ բնակելի կառույցներ են վնասվել, զոհեր կան Ղրիմում։ Շարունակվող հարվածների ֆոնին Ռուսաստանի պաշտպանության նախարար Անդրեյ Բելոուսովը գերատեսչության կոլեգիայի նիստ է անցկացրել։ Քննարկվել են Դաշնության զինված ուժերի արդիականացման, մարտական գործողություններին աջակցության, օդային հարվածների ուժեղացման, ուկրաինական հարվածների հակազդման եւ ռազմական մատակարարումների հետ կապված հարցեր։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատարն էլ հայտարարել է, որ ռուսական ուժերը մեծացնում են ռազմական արտադրությունը եւ ցանկանում են բուֆերային գոտի ստեղծել Ուկրաինայի հյուսիսում։ Ալեքսանդր Սիրսկու խոսքով Ռուսաստանը չի հրաժարվում տարածքներ գրավելու մտադրություններից։ ԱՄՆ ներքին անվտանգության նախարարը հայտնել է, որ 2025 թվականի սկզբից Միացյալ Նահանգները լքել է ավելի քան 3 միլիոն անօրինական ներգաղթյալ։ Մարկ Վեյն Մալինի խոսքով անօրինական միգրանտների ձերբակալությունների թիվը շարունակում է աճել։ Գերատեսչությունը գրեթե ամեն օր ձերբակալությունների քանակով նոր ռեկորդներ է սահմանում։ Պաշտոնյան մանրամասնել է, որ 3 միլիոնից 1.6 միլիոն ներգաղթյալն արտաքսվել է ԱՄՆ ներգաղթի եւ մաքսային ծառայության ջանքերով, մինչդեռ եւս 1.4 միլիոնը հեռացել է ինքնակամ, օգտվելով կառավարության ֆինանսական աջակցության ծրագրից։ Մալինը հավելել է, որ ամեն օր ձերբակալվող անօրինական ներգաղթյալների մոտ 70%-ը հանցագործություններ կատարած անձինք են։ Նաև ըստ նախարարի ստուգումների արդյունքում հայտնաբերվել են Միացյալ Նահանգների քաղաքացիություն չունեցող 250,000 անձ եւ 400,000 մահացած մարդու անուն, որոնք գրանցված են եղել ընտրություններում քվեարկելու համար։ Ավելի վաղ ԱՄՆ-ում նոյեմբերին նախատեսված կոնգրեսի միջանկյալ ընտրություններին ընդառաջ Դոնալդ Թրամփը հայտարարել էր ամերիկյան ընտրական համակարգի խոցելիության մասին։ ԱՄՆ-ի հակառակորդները, այդ թվում առնվազն Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը եւ Հյուսիսային Կորեան ունեն ԱՄՆ-ի ընտրական ենթակառուցվածքին վնաս հասցնելու հնարավորություններ, նշել էր Սպիտակ տան ղեկավարը։ Թրամփը հավելել էր նաեւ, որ Չինաստանն ապօրինաբար հասանելիություն է ստացել ամերիկացի 220 միլիոն ընտրողի տվյալների եւ փորձել է խանգարել իր վերընտրվելուն։ Մոսկվան եւ Պեկինը հերքել են բոլոր մեղադրանքները։ Դիանա Գասպարյան, լուրեր։